Հողվարչապետ Տիգրան Ավինյանը դրական կարծիք ունի նորաստեղծ վերնատուն հասարակական քաղաքական ակումբի վերաբերյալ։ Նոյեմբերի 15-ին ակումբն անցկացրեց իր առաջին հանդիպում քննարկումը, որտեղ քննարկվեցին Հայաստանի ամենակարևոր խնդիրները։ Կարծում եմ, նոր թարմություն կհաղորդեն մեր քաղաքական կյանքին։ Համոզված եմ, որ բոլոր այս հարցերում նոր մոտեցումներ կներկայացնեն այդ ուժի ներկայացուցիչները։ Տիգրան Ավինյանը հնարավոր համարեց, որ կառավարության օրակարգում լինի սահմանադրությունը բարեփոխելու հարցը։ Իրականում սահմանադրական բարեփոխումները պետք է անցնեն համալիր, ներառական և մասնակցային քննարկումներ, որպեսզի հասկանանք, որովհետև դա հիմքերի հիմքն է, որպեսզի հասկանանք, թե որտեղ ունենք խնդիրներ։ Տիգրան Ավինյանը լրագրողներին հայտնեց, որ չինական ընկերության նախաձեռնությամբ պանզածուլական նոր համալիրի կառուցման հարցը կառավարության օրակարգում է։ Բանակցությունները շարունակվում են և չինական ընկերությունը նախնական պայմանավորվածության համաձայն առաջիկայում կայցելի Հայաստան։ Ըստ փոխվարչապետի, Ալավերդիի պղնձաձուլարանը բնապահպանական տեսանկյունից արդյունավետ չէ և խնդրահարույց է։ Ընդհանուր առմամբ պղնձաձուլական կոմպլեքսի կառուցումը մեր օրակարգում է գտնվում, նոր պղնձաձուլական կոմպլեքսի մասին է խոսքը։ Փոխվարչապետը ներկայացրեց նաև հայկական տարոնավիաընկերության օթանավ շահագործողի վկայականի կասեցման պատճառը։ Փոխվարչապետը հայտնեց, որ ընկերությունը խնդիր է ունեցել եվրոպական ավիացիոն կառույցի հետ։ Ավիափոխադրումները դա կներեք մի քիչ ավելի կոպիտ արտահայտությանս համար մարշրուտկայով մարդ տեղափոխել չի։ Մենք բավականին որակական առումով բոլոր ուղություններով, եթե զգացել եք, մենք խստացնում ենք մեր պահանջները։ Ժամանակ տրվել է և ընկերությունը որոշել է, որ ինքը նպատակահարմար չի համարում այդ խնդիրների լուծումը, նպատակահարմար է համարում թռնել Աֆրիկա։ Համացանցում տեսանյութ էր տարածվել, որ ողջի գետը Կապան քաղաքի հատվածում կրկին աղտոտվել է։ Գիտեմ, որ բնապահպանական տեսչական մարմնում որոշակի պրոցեսներ են տեղի ունենում։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը ոստիկանությունը նոյեմբերի 19-ին ողջի գետից ջրանմուշ են վերցրել։ Անցկացվում են լաբորատոր հետազոտություններ։ Նաիրի Մուլադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։